մթնոլորտը, միջավայրը, որ ստեղծել է այս իշխանությունը, այդ հանցագործ, այդ կրիմինալ մթնոլորտն է։ Եվ իրենք իրենց այս գործողություններով արդեն մարդկանց ինքնաբերաբար ստիպում են ենթադրելու, որ իրականում հենց իրենք են այդ պատվերը իջեցրել, որպեսզի հերթական անգամ ազատվեն ոչ ցանկալի ընդդիմադիր համայնքապետերից մեկից, որովհետև մինչ այս էլ մենք ականատես ենք եղել, որ տեղական ինքնակառավարման մարմիններում հա ճիշտ է չեն սպանել ընդդիմադիր համայնքապետերին, բայց ինչ են արել։ Կալանավորել են, դատել են, քրեական կեղծ գործեր են կարել, հետապնդումներ են իրականացրել, այսինքն իրականացրել են հետընտրական կեղծիքներ, հա այդ էլ իրենց այդ know-how-ն էր, որ մտցրեցին, իրականացնում են հետընտրական կեղծիքներ բոլոր այն տեղերում, որտեղ իրենք պարտվում են եւ ոչ մի կերպ չեն համակերպվում իրենց պարտության հետ։ Դրա համար էլ մարդիկ արդեն ինքնաբերաբար սկսում են մտածել, որ իրենք ամեն ինչի պատրաստ են ու իրականում ամեն ինչի պատրաստ են, որպեսզի պահեն իրենց իշխանությունը։